Շանթը ներկայացնում է։ Այսպիսի խեռնաշփոթ մեր քաղաքը դեռ չէր տեսել։ Ողջույն իմ շատ սիրելի հեռուստադիտող բարեկամներ, շնորհակալ եմ ձեզ տեղեկացնելու։ Բացառիկ սնսող նորությունը, ընդամենը մեկ շփատից խաղարկության ջեքպոտի գումարը հասել է աստղաբաշական $1,000,000։ Այդ միլիոնը մենք պետք է շահենք։ Լսում եք արա, եթե չշահեցինք, ձեր համար վատ է լինելու։ Համելիմ։ Իսկ ոմանք էլ կկորցնեն իրենց հանգիստը։ Ինչ է սա, աստեղային պա, թե գլուխ կոտրող ծուղակ։ Արա, բայց ես իսկականից զարմանում եմ, թե քո անոխի է երջանիկ դրել։ Էքո նման ամբախտ մեկի դու ես էլի։ Էսքի, այդքան էլ ճիշտ։ Ոչ, սա իրականում նոր, հետաքրքիր, զավեշտալի կատակերգական հեռուստասերիալը Շանթի եթերում։ Հաջողություն, բարեկամս։ Բապուղը, ես ձեր տաքսի սերվիզի տնօրենի հարազատ եղբայրն եմ, ինչի ես էլ փոխտամ։ Ոնց դու մեր Վարոյի աղբերն ես։ Հա, երկորակ եղբայր ենք, նման չենք, լավ նայի։ Դե պրինցիպի այդքան էլ չէ։ Մենք միաբջիջ զույգեր չենք։ Հաջողություն։ Իդեպ ծուղեկի մասին։ Հանրահայտ որոգայթ և վերբարացներն ընտանիքում հեռուստասերիալների դերասանները վերադառնում են նոր կերպարներով։ Շնորհավորում ենք Անայ Շահողին և իր տոմսի հետ միասին հրավիրում մեր գրասենյակ։ Հաջողակը, մարտի 3-ից, 2 շաբթից շաբաթ, ժամը 17:00-ին, Շանթի եթերում։